Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Հովհաննիսյան, այսօր ադրբեջանական կողմը կրկին կրակոցներ է հնչեցրել Սյունիքի ուղղությամբ, Խոզնավար գյուղում տան տանիք է վնասվել, մանր եղջերավոր անասուն։ Ուզում էի հասկանալ, իշխանությունները երբ են այս իրավիճակին անդրադառնալու հատիկ առ հատիկ եւ ինչպես են արձագանքելու Ադրբեջանի այս սադրանքներին։ Նիկոլ Փաշինյանը ասում է՝ խաղաղություն է լինելու, պատերազմ չի լինելու։ Այսպես է խաղաղություն լինելու։ Հայաստանի Հանրապետությունը ոչ մեկ անգամ իր պաշտոնական դիրքորոշումը հայտնել է եւ հատիկ առ հատիկ անդրադառնում է բոլոր ձեր թվարկած միջադեպերին, որոնք տեղի են ունենում Հայաստանի Հանրապետության սահմանային հատվածներում։ Պաշտպանության նախարարությունը հանդես է եկել իր հայտարարությամբ։ Մենք շարունակելու ենք ուրեմն շարժվել խաղաղության մեր օրակարգով։ Մենք առաջարկել ենք Ադրբեջանին երկկողմ դիտարկել ուրեմն սահմանային հատվածը, տվյալ միջադեպերը քննության առնելու եւ պարզելու ուրեմն թե որ կողմն է այդ միջադեպերը հրահրում եւ այլն եւ ինչպես է դա տեղի ունենում եւ դրանց կանխման ուղղությամբ։ Մենք այս ուղղությամբ շարունակելու ենք աշխատել եւ Հայաստանի Հանրապետությունը ձեր կողմից նաեւ մեկնաբանվող այս սադրանքներին չի տրվելու։ Լռություն վերջում։ Սադրանքներին չի տրվելու եւ ուրեմն շարունակելու է իր քաղաքականությունը, չի շեղվելու խաղաղության օրակարգից, որովհետեւ նման ուրեմն իրավիճակները նաեւ տեղ-տեղ նպատակ են հետապնդում շեղել Հայաստանի Հանրապետությանը իր օրակարգից, որովհետեւ ուրեմն մենք գնում ենք խաղաղության օրակարգով եւ միջազգային հանրության կողմից էլ ունենք աջակցություն ուղղված այս օրակարգին, հարգելի գործընկեր։ Եւ Հայաստանի Հանրապետությունը արձագանքում է։ Արձագանքում է այնպես, որ կարողանա իր օրակարգերը կարողանա առաջ տանել։ Շնորհակալ եմ։ Որ Հեռուստաընկերություն, խնդրեմ։ Պարոն Հովհաննիսյան, դուք ասում եք, որ Հայաստանը սադրանքներին չի տրվելու։ Այսինքն, եթե կրակոցները այսպես շարունակվեն եւ թիրախում նորից տներ հայտնվեն, Հայաստանի իշխանությունը եւ Պաշտպանության նախարարությունը ոչինչ չի կարող անել։ Տեսեք, դուք դիմում եք Ադրբեջանին, Ադրբեջանը ասում է՝ մենք չենք կրակել։ Այսինքն, սա պետք է շարունակվի։ Հայաստանի Հանրապետությունը վարում է իր քաղաքականությունը ելնելով Հայաստանի Հանրապետության պետական շահից։ Կախված իրավիճակից լինում են տարբեր մոտեցումներ։ Եվ ձեր հարցը, որը վերաբերում է, այսպես ասած, սիմուլյացիային տարբեր սահմանային իրավիճակների, ես տեղին չեմ համարում հիմա այստեղ մեկնաբանել, թե մենք ինչ կանենք, եթե լինի սա, եթե լինի սա, եթե լինի սա։ Տարբեր իրավիճակներում, ինչ որ իրավիճակներ եղել են, Հայաստանի Հանրապետությունը տարբեր ձևով ուրեմն արձագանքել է։ Մենք գնում ենք էսկալացիան հնարավորինս նվազեցնելու ճանապարհով եւ եւս մեկ անգամ կրկնում եմ, չենք տրվելու սադրանքներին, ոչ կրակոցների տեսքով սադրանքներին, որոնք այո, ցավոք սրտի, որոշ դեպքերում եւ այս վերջերս ուղղված են քաղաքացիական բնակչությանը, ոչ էլ տրվելու ենք հայտարարությունների տեսքով սադրանքներին։ Մենք չենք շեղվելու մեր օրակարգից, որովհետեւ տեսնում ենք նաեւ, որ մի շարք ուժերի եւ Հայաստանից դուրս եւ Հայաստանից ներսում գործող նպատակն է շեղել մեզ մեր օրակարգից, որպեսզի մենք էլ դառնանք մի կողմ, որը ապակառուցողական է, որը սադրում է եւ փորձում է էսկալացիա հրահրել։ Հայաստանի Հանրապետությունը խաղաղության օրակարգը առաջ է տանելու եւ այո, ինչպես վարչապետը ասել է, մենք բոլորս վերահաստատում ենք, լինելու է խաղաղություն, չի լինելու պատերազմ։ Շնորհակալ եմ։ Լիլիթ Կասյան, խնդրեմ։ Պարոն Հովհաննիսյան, որպես ձեր ասվածի շարունակություն, դուք ասացիք չենք սադրանքներին չենք տրվելու, դուք նաև այլ պետությունների կողմից եկած, Միացյալ Նահանգների պետքարտուղարը և Ռուսաստանի Դաշնության նախագահն էլ, պաշտպանության նախարարն էլ խոսել էին Սյունիքում հնարավոր վտանգների մասին, այս հայտարարությունները ևս դուք համարում եք սադրանք։ Վտանգների մասին խոսելը սադրանք ինչպես կարող ենք համարել, հարգելի գործընկեր։ Նախորդ հարցը վերաբերում էր Հայաստանի Հանրապետության քաղաքացիական բնակչության ուղղությամբ արձակված կրակոցներին։ Ձեր հարցը վերաբերվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի Դաշնության համապատասխան պաշտոնյաների հայտարարություններին, նման իրավիճակների ուրեմն հավանականության վերաբերյալ կամ ռիսկի վերաբերյալ։ Սրանք իրար հետ ընդհանրապես կապ չունեցող իրադարձություններ են եւ ընդհանրապես իրար հետ կապ չունեն։ Ինչպես կարող է իրավիճակի գնահատականը դիտարկվել որպես սադրանք, հարգելի գործընկեր, եւ ինչպես եք դուք իրավիճակի գնահատականի մասին հայտարարությունը համեմատում ավտոմատից արձակված կրակոցի հետ։ Էսկալացիայի վտանգ տեսնում եք, ինչպես այդ հայտարարություններում Էսկալացիայի վտանգ մենք չենք կարող չտեսնել, երբ որ կրակում են մեր տների վրա։ Այսինքն մենք հո լուսնի վրա չենք ապրում, մեր տների վրա կրակում են, պարզ է, որ կա էսկալացիայի վտանգ, երբ որ կրակում են մեր տների վրա, բայց ես կրկնում եմ, Մենք ամեն բան անելու ենք, որպեսզի էսկալացիայի վտանգը հավասարեցվի զրոյի եւ կնքվի խաղաղության պայմանագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, որը արդեն համաձայնեցվել է։ Շնորհակալություն։